Ժամանակակից աշխարհում մեծ պահանջարկ է վայելում եւ հեռանկարային է համարվում ծրագրավորողի մասնագիտությունը։ Համապատասխան կրթություն ստանալը բավական թանկ հաճույք է։ Հաշվի առնելով Շիրակի տարածաշրջանի տեխնիկական կրթություն ունեցող մասնագետների եւ ուսանողների պոտենցիալ կարողություններն ու հնարավորությունները 2005 թվականին Գյումրիում բացվեց տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը։ Ուսումնական հաստատությունը կարևոր առաքելությամբ իր գործունեությունը սկսեց։ Ծրագիրը մի քանի նպատակ էր հետապնդում։ Կենտրոնի ստեղծման առաքելությունը աշխատատեղերի ստեղծումներ եւ արտագաղթի կանխումը քաղաքից։ Երկրաշարժից հետո երբ որ չկային աշխատատեղեր եւ առաջին հիմնական խնդիրը դա էր, մի շարք անհատներ եւ անձնանվեր կազմակերպություններ որոշեցին պրոյեկտը ստեղծել Գյումրիում։ Պրոյեկտի հիմնադրման օրվանից շատ անհատներ եւ կազմակերպություններ իրենց աջակցությունը ցուցաբերեցին կենտրոնին, հատկապես ես պետք է նշեմ հայ օգնության ֆոնդին, որ Ամերիկայի հայերի մեր ազգագիտների ջանքերի շնորհիվ կարողանում է գումար հայտայտել եւ անխափան կազմակերպ բել պրոյեկտի շարունակումը։ Եթե չլինի հոֆի ֆինանսական աջակցությունը, մի օր էլ այս պրոյեկտի ապագան կլինի կասկածի տակ եւ դժվար կմի շարունակել այն։ Նաև Շիրակ տեխնոլոգիաներ ՍՊ-ն եւ ինկուբատոր հիմնադրամն են աջակցում։ Աջակցություն ասելով մենք նկատի ունենք մենակ ֆինանսական աղբյուրները։ Ցանկացած մարդ կարող է օգնել տրամադրելով մեծ ռեսուրսներ, տրամադրելով մասնագետներ եւ այլն։ Կենտրոնը հետ բուհական ծրագիր է առաջարկում արդեն բարձրագույն ավարտ եւ մինիմում բակալավրի աստիճան ունեցող շրջանավարտներին։ Մեր դիմորդները ցանկալի է որ ունենան տեխնիկական կրթություն, քանի որ ուսուցանվող ծրագիրը բավականին բարձր է եւ պահանջում է բազա մաթեմատիկ կա ֆիզիկա առարկաներից հիմնականում։ Իսկ կենտրոնում ուսուցանվում են եւ տեխնոլոգիի բարձրակարգ մասնագետներ եւ ծրագրավորողներ։ Ուսուցանվում են օպերացիոն համակարգեր, ցանցեր, սիստեմ ադմինիստրացիա, ծրագրավորման լեզուներ, ոլորտին ծանոթ մարդիկ միանգամից ասենք գլխեն ունում դրա կարեւորության մասին։ Տեխնիկական կրթություն ունեցող շատ մասնագետներ անմիջապես կողմնորոշվեցին։ Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում ուսանելու հնարավորությունը նոր հեռանկարային աշխատանք գտնելու բացառի կարիք էր։ Ինժեներական մասնագիտությամբ, բայց ցավոք չկա այդ ոլորտում, թեև արտադրության ոլորտում աշխատանք գտնելը շատ դժվար է։ Եվ իմանալով Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների մասին, կենտրոնի մասին, որոշեցի ձեռք բերել վեբ ծրագրավորողի մասնագիտությունը եւ կոհեմ։ Անի որ արագ եւ հեշտ կարող ես աշխատանք գտնել։ 35 շրջանավարտ է տվել կենտրոնը, նրանցից 94%-ը աշխատանք է գտել։ Մոտավորապես նույնքան ուսանող այժմ սովորում է ուսումնական հաստատությունում։ Բոլորն էլ համոզված են, որ ստացած կրթությունը ապահովելու է իրենց ստեղնապակայում։ Այս իմ երկրորդ մասնագիտությունն է, ավարտելուց հետո շատ դժվար է հավ ինչ-որ կորտ ճարել, դրա համար GITC-ի մասին իմացա, փորձեցի այստեղ սովորել։ Իմացել եմ, որ լավ դասավանդ հանրապետության լավագույն դասավանդողներն են այստեղ, համոզված եմ, որ ավարտելուց հետո հաստատ գործ կգտնեմ։ Եթե չլիներ GITC-ին Գյումրիում, ապա ես դարձրվել եմ Երևանում, այս նույն կրթությունը աննամատ ավելի բարձր արժեք ունի, ու չեմ կարծում, որ ես հնարավորություն կունենայի ստանալ այս նույն կրթությունը այնտեղ։ GITC-ի կրթությունը եւ մոտեցումները կարելի համատել Երևանում նոր ձևավորվող համասարանների հետ, օրինակ ամերիկյան համասարանի, որտեղ նույնպես կրթությունը շատ ճկուն է եւ զուգահեռ է գնում ժամանակակից աշխարհին։ Կենտրոնը Գյումրիում բարեգործական հիմունքներով է գործում։ Մեկ ուսանողի համար 2 միլիոն դրամ է ծախսվում, իսկ դրա դիմաց ուսանողը չնչին գումար է վճարում։ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնն ավարտելուց հետո ֆուկայական տրվում է, սակայն ամենակարևորն այն գիտելիքներն են, որոնք առավել ծառայակշիռ դեր ունեն։ Երբ մենք դիմորդները մտնում են մեզ մոտ, իրենք հարցում են ինչ կոչում կամ ինչ դիպլոմ է տալիս GITC-ին։ Ասեմ, կենտրոնի կողմից տրված դիպլոմը կոչում այնքան կարևոր չի, որքան այդ շրջանավարտների պատրաստվածությունը աշխատանքային ոլորտի միջավայրի համար։ Մեր նպատակը, որ մեր շրջանավարտները այլևս վերապատրաստման կարիք չունենան, եւ ինչպես դա տեղի է ունենում Երևանում, կամպանիան վերցնում է աշխատանքի տվյալ աշխատողին եւ կրկին անցկացնում է վերապատրաստում։ Իսկ կենտրոնի նպատակը, որ դա լինի, այսինքն մեր շրջանավարտը առանց լրացուցիչ վերապատրաստման կարողանա արդեն մտնել աշխատանքային ոլորտ եւ դրսեւորել պրակտիկ աշխատանք։ Դրա համար մեր մոտ խրախուսվում է գործնական դասընթացները։ Ի տարբերություն շատ բուհերի, Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնում բավական տանր գրաֆիկով են դասերն ընթանում։ Դրան ավելացրած խիստ մոտեցումը գնահատականների նկատմամբ ցածր առաջադիմությամբ ուսանողներին հնարավորություն չի տրվում կրթությունը շարունակելու։ Նման բարդություններ հաղթահարած ուսանողները բնական է, որ առաջատար մասնագետներ են դառնում։
ոչ միայն Երևանյան լուրջ ընկերությունների ուշադրությունը գրավելու, այլև գլոբալ ցանցում ինքնադրսևորելու հմտություններ են ձեռքբերում։ GITC-ին կարող դառնալ ընտեղ այդ մարդկանց համար, որոնք ուզում են մտնել ժամանակակից աշխարհ, որտեղ գործ սկսելու համար ընդամենը անհրաժեշտ է ունենալ մեկ համակարգիչ և ինտերնետ։ GITC-ում այսօր դասավանդում են բոլոր այն առարկաները, որոնք անհրաժեշտ են ժամանակակից աշխարհում աշխատանք գտնելու, ինքնադրսևորվելու համար։ Այսինքն թեկուզ այն առարկան, որ ինքս դասավանդում եմ, բաց կոդով տեխնոլոգիաներ, երևի միակ հաստատությունն է ամբողջ աշխարհում, որը ունի նմանատիպ առարկա, որը շատ արագ հնարավորություն է տալիս ծրագրավորողին գումար աշխատել, ստեղծել իր սեփական արտադրանքը ու վաճառել աշխարհին։ Իսկապես, այս ծրագրի օգնությամբ միջոցով Գյումրիում շատ մեծ շանսեր ու հնարավորություններ են ընձեռնում երիտասարդներին, տեխնիկական կրթություն ունեցող երիտասարդներին իրանց գիտելիքները խորացնելու ու հետագայում նաև դրա շնորհիվ աշխատանք գտնելու թե այստեղ, թե Երևան։ Ու քանի որ ես գիտեմ, որ հետագա պլաններ կան տեխնոպարկ այստեղ սարքելու, հետագայում նաև պլաններ կան, որ որոշ երևանյան ծրագրավոր մաֆիա ֆիրմաների ֆիլիալներ կբացվեն այստեղ, այդ առումով էլ շատ հարմար է այս դասերը ունենալ, որովհետև իրականում պոտենցիալ աշխատողներ են պատրաստվում ու կադրերի խնդիր այդ ֆիրմաները ինձ թվում է պետք է որ չունենան։ Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը ապահովված է ոչ միայն լավագույն դասախոսներով, այլև ժամանակակից աշխարհում հայտնի տեխնիկայի ամենավերջին նորույթներով։ GITC-ն ունի շատ լավ տեխնիկական պարկ, որը հնարավորություն է տալիս ծանոթանալ ժամանակակից տեխնոլոգիաներին արդեն hardware վիճակում, հնարավորություն ունենալ աշխատելու տարբեր օպերացիոն համակարգերի հետ՝ Windows, Linux, Sun համակարգերի և համակարգիչների, Apple և այլն։ Այսինքն այն հնարավորությունները, որոնք ստեղծված են GITC-ում, նույնիսկ շատ դժվար է գտնել Երևանում մեկտեղ կենտրոնացած։ Կառավարությունը հատուկ ուշադրություն է սկսել դարձնել Գյումրիին և հատկապես այն շրջանակներում, որ Գյումրին դառնա տեխնոքաղաք, Գյումրիում զարգանա տեխնոպարկը։ Եվ պարոն Երիցյանի, էկոնոմիկայի նախարարի առաջին քայլը այդ շրջանակներում եղավ այն, որ համատեղ ինկուբատորի և Sun Microsystem ընկերության հետ իրենք մեզ նվիրաբերեցին Sun Laboratory-ը, Sun համակարգիչներով և սերվերներով, որը հզոր տեխնիկա կայ Գյումրիում չկա և այն ծառայելու է ոչ մենակ մեր կենտրոնի ուսանողներին, այլև տեղի բուհերի լավագույն շրջանավարտներին և ուսանողներին։ Նորուս տարում կենտրոնի դասերն անցկացվելու են Անանյա Շիրակացի համալսարանի մասնաշենքում, առավել ընդլայնված պայմաններում։ 60 ուսանողի է այս տարի հնարավորություն ընձեռում ընդունվելու կենտրոն։ Դիմումների ընդունումն արդեն իսկ սկսված է։ Ուսանողական հաստատությունն այժմ գործում է իր նախկին մասնաշենքում, առաջնորդարանի սոցիալ-կրթական կենտրոնում։